Վերջերս հանրային հնչեղություն ստացած 15-ամյա անչափահաս եզդի աղջկա առևանգման դեպքը կրկին սրեց վաղ ամուսնությունների խնդրի մասին քննարկումները հանրության շրջանում։ Ոմանք երևույթին սկսեցին ևս մեկ անգամ տալ եզդիական ազգային ավանդույթ բնորոշումը։ Աղջկա հոր հետ զրույցում պարզեցինք երեխան տանն է, այժմ դպրոց չի հաճախում։ Հայրը դիմել է իրավապահներին, ովքեր էլ հայտնաբերել են աղջկան։ Հոր պնդմամբ տեղի ունեցածը բռնի առևանգում է ամուսնության նպատակով։ Չնայած կարծրատիպ որ սա ընդունված բարք է եզդիական համայնքում, հայրը հակառակն է պնդում։ Թող այս դեպքը դաս լինի մնացած ծնողներին, որ իրենց անչափահաս աղջիկներին չի կարելի վաղաժամ ամուսնացնել։ Ոստիկանությունը ձերբակալի բերել է, շատ բաներ, որ ոստիկանությունը երեխան ցույց կտել է, բոլորը կեղծ են եղել, բոլորը եղել են ճշմարտ ազդեցության տակ, երեխան վախցրել են։ Հիմա դրանից հետո մնացածը երեխան հիմա պատրաստականություն ունի ցանկացած տեղ ցանկացած բան ասելու, ցուցումները բոլորը փոխվելու են, առաջվա ցուցումները ոչ իմանով մի հիմնվեք, բոլորը ինչ գրվել է, բոլորը փոխվել են, որովհետև ոչ մի տար իրականությանը չի համապատասխանում, ճշմարտ ազդեցության տակ է եղել։ Հա, որ իբր ինքը իր կամքով է գնացել։ Այո, բոլորը իրան խապել են, նստեցել են ավտո, պրոստը խոսալու քշետ արել են։ Բոլորը ճշմարտ ազդեցության տակ է եղել։ Հա, դուք բողոքը հետ չեք վերցրել, չէ՞։ Ոչ, բնականաբար հարցրելի է։ Առանց որևէ մեր բողոքին չբողոքին, մեկը ինքը իր պատիժը ստանալու է։ Ոչ միանշանակ։ Գործերը գնացել է դատական բժիշկ իր որոշումն է, եզրակացությունները կայացել, դատական բժիշկը ամեն ինչը կփոխանցի քննչականի իր գործողությունը կանի, ես անձամբ չեմ խառնվելու, հետևելու եմ, որ ամեն ինչ մաքուր ու ճիշտ գնա։ Թող լինի դա դաս բոլոր նրանց, ով իրենց անչափահաս երեխան կփորձեն ամուսնացնել։ Նման դեպքերը բացառվի։ Այո, Ռուստամ Բակոյանը եկել է խոսացել իր ընդունած օրենքն, որ իր ընդունած օրենքը պիտի գնա նույն ուղղությամբ, ոնց որ ինքը ընդունել է, ինքը համաձայնություն է տվել, որ հետևելու է այս ամեն ինչին, ինքը ասել է, որ եթե իր ծնողները հետել կայնեն, ես անձամբ կհետևեմ, որ այս ամեն ինչը օրենքի սահմաններով գնա առաջ, ոչ մի կեղծություն չլինի։ Հիմա ես կողից հետևելու եմ, թե իրանք իրաց խոսք իշկանով են պահելու։ Ես հետևողական կլինեմ այդ հարցում, ամեն դեպքում։ Աղջիկս, թե կինս պատրաստ կանգնած են, ոչ մեկի չեն լսում, ոչ մի բանի առաջ կանգ չեն կանում, երեխաս ոչ մի բանի առաջ կանգ չի առնում։ Հա, այսինքն այս պահին երեխան չի վախենում դպրոց գնա, շարունակի գնալ։ Երեխան չի վախենում, երեխան չի ուզում ընդհանրապես դպրոց գնա, բայց արեք հասկանանք, երեխան էլ է հասկանալ, պետք է որովհետև այս ամեն ինչից հետո Իշի թվում որ ինչ որ մի ցանկացած մարդ էս ամեն շուտից հետո կուզեն հենց հաջորդ օրը դասի գնա։ Ես տնօրենն եմ ասել, դրան ժամանակ է պետք։ Ժամանակը կա, մնացած հարցերը կլուծվեն։ Ես միանշանակ երկու ձեռով կողմ եմ կրթությանը, միանշանակ ես դեմ եմ այս տիպի բռնությանը, մեսի պղծություն է, մանկապղծություն է։ Իրապա մամիները ոնց կորոշեն ինչ կանեն, ինչ թվում է ունենք իրապադաշտ։ Եթե ես զգամ ինչ որ մի բան իմ սրտով չի գնում, դատավարության ընթացքում հետո մենք զգանք ինչ որ մի բան մեր սրտով չի գնում, այդ դեպքում մենք էլ կանենք մեր գործողությունները, որովհետև մենք այսօր լուրջ հարց է սա, եթե պետք լինի միջև մարդու իրավունքների նախարարություն կդիմեն, այս հարցին ճիշտ լուծում, ճիշտ իրավական լուծում տալու համար։ Արևիկ բնակավայրի միջնակարգ դպրոցի տնօրենի խոսքով դպրոցը առևանգման այս դեպքի մեջ մեղավորություն չունի։ Երեխային դպրոցի տարածքից չեն առևանգել։ Վաղ ամուսնությունների դեպքերի կրճատման դեմ դպրոցը կանխարգելիչ միջոցառումներ կատարում է իրազեկման աշխատանքների միջոցով։ Տիկին Ավագյան, խնդրում եմ մեզ ասեք, թե դպրոցը առհասարակ ինչպես է ներգրավված աղջիկների վաղ ամուսնության դեպքերը կանխարգելելու հարցում, ինչ աշխատանքներ են տարվում դպրոցում։ Իմ դպրոցում ազգային խտրականություն չկա, չի էլ եղել։ Ես ավագ դասարաններում ունեմ մոտ 20 աշակերտ, 10, 11, 12-րդ դասարաններում, որտեղ սովորում են 20 աշակերտներ։ Դա խոսում է նրա մասին, որ մենք քայլ ենք կատարել, գործ ենք արել, որ մեր եզդի երեխաները դուրս չմնան պարտադիր կրթական համակարգից։
միջոցառումներ ունենում ենք կապված այդ հարցերի շուրջ դասարաններում բարբերաբար անցկացնում ենք սեմինարներ, զրույցներ, համագործակցում ենք հայ երեխաների հետ, մեծահասակ երեխաների հետ, դե բնականաբար արդեն ուսուցիչների կողմից էլ է դա լինում, դա լինում է մանկավարժի կողմից, հոգեբանի կողմից, ուսուցչի օգնականների կողմից, վարչական աշխատողների կողմից, բոլորիս կողմից։ Մենք խրախուսում ենք մեր եզդիների մուտք դպրոց, անկեղծ եմ ասում, իրոք մենք ուզում ենք, որ մեր երեխաները դպրոց գան, որովհետև ում է պետք է, որ երեխան ընդհատում է կրթությունը 9-րդ դասարանում դուրս է գալիս, առաջ եղել է այդպես, շուտ էին դուրս գալիս, գնում էին, չգիտեմ, ամուսնության նպատակով, թե ինչի նպատակով, երևի դա ձեր ավանդույթն է, ձեր կարծրատիպն է, որ չի փոխվում առ այսօր, բայց անկեղծանամ, որ իմ դպրոցը հասել է դրան, եթե առաջ 11-12-րդ դասարանում, եթե հատուկեն կհանդիպեինք եզդի աշակերտների, այսօր մենք մեզ մոտ այդ 2-3 դասարանում 20 հոգի եզդի աշակերտներ ունեն, եւ աղջիկներ եւ տղաներ։ Մեր դպրոցը սերտորեն համագործակցում է համայնքի հետ եւ բարբերաբար անցկացնում ենք նորից եմ կրկնում եւ սեմինարներ եւ ծնողների հետ իհարկե ծնողների հետ եմ սեմինարներ իրականացում ծնողները սիրով մասնակցում են այդ սեմինարներին եւ ճիշտ ասած արտարոց դեպքեր չեն եղել եթե լինում են էլ եթե կլինեն էլ հավատացեք որ դպրոցը մազաչափ անգամ չունի որևէ մեղավորություն ծնողները միշտ էլ վստահել են մեզ եւ դեպքը չի եղել դասերի ընթացքում դեպքը եղել է ընդամենը դասից հետո տուն գնալու ժամանակ ճանապարհից է շեղվել երեխան ինչ ազդեցության տակ չեն կարող ասել բայց այն որ երեխան մինչեւ վերջին դասը նստել է մասնակցել է դասապրոցեսին ու դուրս է եկել դպրոցից զանգից հետո դա փաստում է Մեկ այլ խնդիր է այն, որ իրավապաշտպանների բնութագրմամբ իրավապահ համակարգը շատ հաճախ այս երևույթը ազգային ավանդույթ եւ ներհամայնքային խնդիր է համարել եւ գերադասել չխառնվել այս խնդիրներին։ Մեր գրավոր հարցմանն ի պատասխան քննչական կոմիտեից տեղեկացրեցին, որ դեպքի առթիվ հարուցվել է քրեական վարույթ մարդու առևանգման հատկանիշներով, սակայն ներկա փուլում քրեական վարույթով որևէ անձի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցված չէ։ Նմանատիպ դեպքերի արդյունքում առաջանում են մի շարք հարցեր, սկսած երեխայի կրթության իրավունքի խախտումից մինչև աղջիկների առողջապահական եւ վերարտադրողական խնդիրներ, ով եւ ինչպես պետք է հանձնառնի վաղ ամուսնությունների եւ առևանգումների բացասական հետևանքների հետ աշխատանքը։ Տվյալ դեպքում թերևս ամենամեծ խնդիրը պարտադիր կրթությունից դուրս մնալն է։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության ներկայացուցչի խոսքով այստեղ կարեւոր է պարտադիր կրթությունից դուրս մնացած երեխաների հայտնաբերումը։ Գերատեսչության ներկայացուցչի կարծիքով, եթե 6 աշխատանքային օրերի բացակայությունների համար չեն ներկայացվում հիմնավոր պատճառներ, ապա երեխաներին դպրոց վերադարձնելու ուղղությամբ լրացուցիչ աշխատանք պետք է կատարվի։ Առաջին հերթին հենց դպրոցը պետք է զբաղվի երեխային դպրոց վերադարձնելու հարցով։ Եթե վաղ ամուսնությունների կամ առավել ևս առևանգումների հետևանքով սովորողի կրթական իրավունքը խախտվում է, այսինքն դպրոց հաճախելու առնվազն իրավունքը խախտվում է, այստեղ արդեն դպրոցի գործառույթ ունի անելու, որտեղ երեխան հայտնվում է պարտադիր կրթությունից դուրս մնացած կամ դուրս մնալու ռիսկի տակ հայտնված սովորողների ցանկում եւ գործող համակարգով դրա մասին տնօրենը համապատասխան նշում է անում, որպեսզի արդեն համապատասխան մարմինները դա կլինի միասնական սոցիալական ծառայությունը, խնամակալության հոգաբարձության մարմինը, ներքին գործերի նախարարությունը եւ այլն ինչ որ աշխատանք իրականացնեն, այսինքն այն պահից սկսած, երբ ձեր նշած երևույթները կապվում են ուղիղ կրթության իրավունքի խախտման հետ, այստեղ արդեն դպրոցը եւ պետությունը անելիք ունի դրան արձագանքելու միջավայր ու պայմաններ ապահովելու, որպեսզի սովորողը վերադառնա դպրոց եւ այդ կրթության շարունակականությունը ապահովելու։ Եթե երեխան արդեն այն համայնքում է, որտեղ ինքը դպրոց էր գնացել,
այստեղ դպրոցի հոգեբանը, դպրոցի այն անձնակազմը, որ ավելի շատ կապված են դաստիարակչական գործընթացների կազմակերպման հետ, ըստ անհրաժեշտության տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնի մասնագետների աջակցությամբ ընտանիքի ու երեխայի հետ աշխատանքով պետքա քայլեր իրականացվեն, որպեսզի երեխան վերադառնա, եթե այսպես չհաջողեն, ես կարծում եմ, որ նման իրավիճակ չենք ունենա, արդեն ծր գործընկեր կառույցների հետ պետք է աշխատանք իրականացվի, օրինակ հնամակալության հոգաբարձության մարմինը իր մասնագետների հետ, ընտանիքի հետ աշխատանք իրականացնի, որպեսզի երեխան դպրոց վերադառնա։ Յուրաքանչյուր նման իրավիճակում մեր մոտեցումն այն է, որ դպրոցը, ուսուցիչները եւ մանկավարժահոգեբանական աջակցություն ցույց տվող մասնագետները պատշաճ աշխատանք անեն այնտեղ։ Այսինքն այստեղ շատ կարևոր է հասկանալ, հիմա երեխան ունի որևէ մասնագիտական աջակցության կարիք դպրոց վերադառնալու համար։ Այն ամեն ինչ որ դպրոցում է կամ դպրոցի տարածքում, որ կարող է դպրոցը նկատել, ունի պատասխանատվություն դրա մասին իրազեկել կամ ինչ որ հնարավորության սահմաններում պաշտպանություն երևի թե ասենք ապահովել։ Այս տարին ընդհանուր առմամբ մեր կրթական համակարգում հայտարարվել է անպահով եւ անվտանգ կրթական միջավայրի տարի եւ հենց տարեսկզբին դպրոցները ստացել են այսպես կոչված անվտանգության ուղեցույց, որն իր մեջ ներառում է ինչպես ենթակառուցվածքի անվտանգության, հոգեբանական անվտանգության ապահովման մասին ցուցումներ եւ ուղղորդումներ, այնպես էլ թե դպրոցի յուրաքանչյուր օղակը ինչ անելիք ունի տարբեր իրավիճակներում, եթե դպրոցում է բռնության դեպք տեղի ունեցել, եթե դպրոցից դուրս երեխայի հանդեպ ինչ որ բռնության դեպք կա եւ դպրոցը խելամիտ կասկածներ ունի դրա վերաբերյալ, եթե երեխան չի հաճախում դպրոցա, որոշ բաներ ավելի որպես պարտադիր պարտականություններ ամրագրված են դպրոցի օրինակ տնօրենի կամ հոգեբանի կամ ուսումնական գծով տեղակալի կամ մյուս տեղակալների վրա, բայց դրանից բացի այդ պարտադիր պաշտոնից բխող պարտականություններից այդ ուղեցույցում ներառված են ուղղորդումներ, թե որ իրավիճակում որ մարմնին պետք է դիմել, որպեսզի խնդիրը կամ կանխարգելվի կամ գոնե հնարավորինս շուտ լուծվի։ Իսկ առհասարակ նախարարությունը ունի որևիցե մոնիթորինգ կամ վերլուծությունների շրջանակ, թե օրինակ քանի երեխա է դուրս մնում պարտադիր կրթությունից վաղամուսնությունների պատճառով։ Մենք ունենք մի համակարգ գործարկված միջգերատեսչական, որը 2024-ի հունվարից է գործում եւ այն նաև ենթադրում է, երբ հայտնաբերվում են կրթությունից դուրս մնացած երեխաներ, եւ մենք վստահություն ենք ունենում, որ այդ երեխաները Հայաստանի Հանրապետությունում են, նաև դուրս մնալու պատճառների առանձնացում եւ վաղ ամուսնությունները այդ պատճառների մեջ այսպես շատ նույնիսկ վերջին տվյալներով կարծես որևէ տեղ չէին զբաղեցնում, հա, շատ ավելի հաճախ են օրինակ սոցիալական գործոնները ավագ տարիքում, որ երեխաները ընդգրկված են լինում այսպես աշխատանքի մեջ եւ այդ պատճառով է, որ դպրոցը բաց են թողնում, մի խոսքով այդ գործոնների մեջ վաղամուսնությունները շատ փոքր հատված է կազմում։ Առհասարակ Հայաստանում որպես այդպիսին օրենսդրական մակարդակում ամրագրված է մանկահասակ երեխայի պաշտպանությունը վաղամուսնություններից, սակայն մեկ այլ հարց է, թե բավարար է արդյոք այս օրենսդրական մեխանիզմը։ 2024 թվականին օրենսդրական փոփոխություն տեղի ունեցավ ամուսնական տարիքի մասով։ Ամուսնության տարիքային նվազագույն շեմը սահմանվեց 18 տարեկանը, առանց բացառությունների։ Ըստ ընդունված փոփոխությունների ամուսնության կնքման համար անհրաժեշտ են ամուսնացող տղամարդու եւ կնոջ փոխադարձ կամավոր համաձայնությունը եւ նրանց ամուսնական 18 տարեկան տարիքի հասնելը։ Մյուս կողմից մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչը մեծ զրույցում մեջ բերեց Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի բռնի ամուսնությունների եւ երեխաների ամուսնությունների մասին 2005 թվականի բանաձևը։ Վեհաժողովը ընդգծում է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բանաձևի կարևորությունը, որով որոշ սովորույթները, ամուսնությանն ու ընտանիքին վերաբերող հնացած օրենքները եւ պրակտիկան
Անհամատեղելի են ՄԱԿ-ի կանոնադրությունում ու մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրում ամրագրված սկզբունքներին։ Հայաստանում վաղ եւ հարկադիր ամուսնությունների հետ կապված հիմնախնդիրները շարունակում են արդիական մնալ։ Իհարկե հանրապետության տարբեր տարածքներում կարող են այդ խնդիրները լինել, տարբեր համայնքներում, նաեւ մասնավորապես եզդիական համայնքում ազգային փոքրամասնությունների որոշ համայնքների հետ կապված։ Հարկ է ընդգծել, որ մանկական եւ վաղ ամուսնություն ասելով մենք հասկանում ենք այն իրավիճակը, երբ կողմերից առնվազն 1-18 տարին չի լրացել, իսկ հարկադիր ամուսնություն ասելով հասկանում ենք իրավիճակը, երբ կողմերից առնվազն մեկը իր լիարժեք եւ ազատ համաձայնությունը չի տվել եւ մարդու իրավունքների հիմնարար ազատությունների տեսանկյունից սա իրավաչափ երևույթ չէ։ Վաղ ամուսնությունների հիմքում տարբեր պատճառներ կարող են ընկած լինել, դրանք եւ կարծրատիպային մոտեցումներն են եւ լատենտայնությունը խնդրի, այսինքն թաքնված, եւ դրանք խնդրահարույց են նաեւ դրանցից բխող մի շարք բացասական հետևանքներով։ Խոսքը մասնավորապես վերաբերում է պարտադիր կրթությունից դուրս մնալուն, խոսքը վերաբերում է առողջապահական եւ սոցիալական մի շարք իրավունքների պաշտպանությանը։ Այս հարցին իհարկե անդրադարձել է նաեւ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը 2005 թվականին իր ընդունած բանաձևում եւ մասնավորապես նշվել է, որ անընդունելի է պետությունների այն մոտեցումը, որ կարող է որոշակի ուրեմն քաղաքական համայնքների, մշակույթների եւ ավանդույթների նկատմամբ հարգանքի քողի լույսի ներքո որոշակի հանդուրժողականություն ցուցաբերվի այս երևույթի նկատմամբ եւ նշվել է նաեւ, որ սա անհամատեղելի է նաեւ ՄԱԿ-ի մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի սկզբունքների տեսանկյունից։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, թե մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը այս առումով ինչ լիազորությունների շրջանակ ունի, պետք է նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը իր ընտրությունից հետո առավել ակտիվ է այս հարցին մոտեցել եւ որպես կանոն մենք երբ ստանում ենք բողոքներ, իհարկե պահպանելով կոնֆիդենցիալ բնույթը, մենք յուրաքանչյուրի մասով մեր լիազորությունների շրջանակում եւ պետական իրավասու մարմինների հետ ենք փորձում համագործակցել եւ հասկանալ, թե խնդրի պատճառները որոնք են եւ մենք մեր շրջանակում լիազորությունների ինչ կարող ենք անել։ Այո, նախ կանխարգելիչ գործոնը պետք է շատ ավելի ակտիվ լինի եւ հետևանքները բացասական այս երևույթի շատ ավելի շատ են, դրանք վերաբերում են առողջապահական իրավունքներին, մասնավորապես երբ խոսքը բարձր ծննդաբերությունների մասին է, կանանց առողջության մասին է, երեխայի խնամքի հետ կապված, հետագա խնամքի հետ կապված դժվարություններին, մի շարք սոցիալական իրավունքներին եւ նաեւ հանրակրթությունից դուրս մնալու իրավունքների մասին է խոսքը։ Այս համատեքստում պետք է նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը հատկապես կարևորում է իրավագիտակցության բարձրացման ուղղված միջոցառումների իրականացումը, որովհետև սրանց հիմքում ընկած են շատ կարծրատիպային մոտեցումներ եւ այստեղ աշխատանքը պետք է իսկապես համակարգային տարվի, այնպես որ եթե արարքը իր մեջ նաեւ պարունակում է քրեական օրենսգրքով նախատեսված արարք, դրան պետք է պատշաճ քննություն իրականացվի եւ պատասխանատվության անխուսափելիության տրամաբանության ներքո պետք է արվի համատեքստում։ Մարդու իրավունքների պաշտպանը նաև շատ կարևոր է համարում 24 թվականին ընդունված փոփոխությունները օրենսդրական, որով սահմանվել է 18 տարին բացառապես, ամուսնության համար բացառապես 18 տարին, խնդիրների լուծման նպատակով միայն օրենսդրական բարեփոխումների իրականացումը քիչ է, ինչը իհարկե շատ ողջունելի է, բայց այստեղ պետք է պատճառներին անդրադառնալ ավելի խորքային ձևով եւ ավելի լուրջ մոտեցումներով։ Օրինակ կարող են լինել պետական մարմինների միջև համագործակցության արդյունավետությանն ուղղված աշխատանքներ, որոնք պետք է արվեն։ Հայտնաբերման առումով, ես նշեցի, որ խնդիրը լատենտային է, այսինքն թաքնված է, ոչ միշտ է այն ճիշտ հայտնաբերվում ճիշտ ժամանակին։ Հետևաբար այս ուղղությամբ պետք է տարվեն աշխատանքները։ Եթե խոսքը գնում է երեխայի հանրակրթության միջավայրում, իրականացվող աշխատանքների մասին, այստեղ երեխայի հետ աշխատող մասնագետները պետք է բավականին զգայուն մոտեցումներ ցուցաբերեն։ Եթե խոսքը ընտանիքի մասին է, ընտանիքում ծնողավարման հմտությունները բարձրացնելու միջոցով պետք է մատուցվի այս հարցը, որ այս երևույթի բացասական, միանշանակ բացասական լինելու հանգամանքը պետք է մատուցվի ճիշտ։ Սա ընդհանուր առմամբ իրազեկման ուղղված աշխատանքներ են, որոնք պետք է համակարգային ձևով իրականացվեն, այսինքն մեկ մարմնի միջոցով դա շատ բարդ կլինի իրականացնելը։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցչի խոսքով կարևոր է, որ լինի միջկերատեսչական համագործակցություն եւ երկխոսություն դեպքերը հայտնաբերելու, ընթացք տալու եւ կանխարգելելու համար։ Իսկ վերջին հնչեղություն ստացած դեպքի առիթով մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը իր լիազորությունների սահմաններում զբաղվում է։
Այստեղ միմյանց միջև նաև կոմունիկացիայի արդյունավետության բարձրացման հետ կապված հարց կա։ Օրինակ, եթե հանրակրթական ուսումնական հաստատությունում կա նման դեպք, ուրեմն դրա մասին պետք է բարձրաձայնել եւ համապատասխան ընթացք տալ, կան ուրեմն համապատասխան ընթացակարգեր, որոնք պետք է պարտադիր ուրեմն պահպանվեն եւ այս պարագայում արդեն մի դեպքում դրան հանրային հնչեղություն կտրվի, մյուս դեպքում դրան ուղղակի ընթացակարգային լուծում կտրվի։ Բայց խնդիրը հենց նրանումն է, որպեսզի եթե կա թաքնված դեպք, այն բացահայտվի, եթե կա կանխարգելման անհրաժեշտություն, այն գրագետ ձևով իրականացվի։ Առհասարակ, կոնկրետ այս հարցի վերաբերյալ զուտ զգայունությունից ելնելով, ես չեմ նշի ում կողմից կարող է լինել ահազանգերը, բայց հիմնականում դրանք վերաբերում են արդեն այն իրավիճակներին, երբ դեպքը արդեն տեղի է ունեցել։ Իհարկե, այս առումով ես որևէ վիճակագրություն չեմ նշի, որովհետև զգայուն հարց է եւ որպես կանոն մենք նման դեպքերի հետ կապված այն մանրամասներն ենք հրապարակում, որոնք հնարավոր է հրապարակել։ Տվյալ դեպքի առնչությամբ ուզում եմ ասել, որ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը տեղեկացված է եւ մենք մեր լիազորությունների շրջանակում որոշակի գործողություններ իրականացնում ենք։ Մենք նախաքննության առանձնահատկություններին որպես կանոն անդրադառնում ենք միայն այն դեպքում, երբ տեսնում ենք, որ ստեղ կա անձի իրավունքների խախտում կամ դրա ռիսկ։ Այսինքն կոնկրետ դեպքով պետք է հասկանալ արդյոք Մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը ունի լիազորություններ այստեղ։ Եզդի կանայք հանուն հավասար իրավունքների հասարակական կազմակերպության տնօրեն ազգությամբ Եզդի Լենա Միրզոյանը պնդում է. սա եզդիական ազգային ավանդույթ չէ, սա համայնքային հարց չէ, սա հանցագործություն է։ Նրա գնահատմամբ այս դեպքը ցուցիչ է, որ ինչքան էլ համայնքում որոշակի դրական տեղաշարժեր կան, այնուամենայնիվ վաղ ամուսնությունների խնդիրը պահպանվում է եւ դրանց մասին անընդհատ պետք է խոսել։ Իրականում վերջին տարիներին բազմաթիվ աշխատանքներից հետո Հայաստանի եզդիական համայնքի կյանքում փոփոխություններ տեղի ունեցել են, թե վաղ ամուսնությունների, թե աղջիկների առևանգման հարցում դեպքերը շատ քչացել են, սակայն կոնկրետ ես խնդիրը համարում եմ առկա, քանի դեռ դրան բախվում է յուրաքանչյուրը գոնե գեթ մեկ աղջիկ կամ ընտանիք, հետեւաբար կարող ենք ասել, որ չնայած մեր ջանքերին դեպքը շարունակվում է փաստացի, չնայած դեպքը անհատական ընտանեկան է, բայց ցույց է տալիս նաև համայնքի մի ուրիշ պատկեր, որտեղ այս աշխատանքներից զատ, այս ամեն ինչից դուրս, երբ մարդիկ չեն լսում, չեն ուզում լսել այս ամեն ինչը, այն աշխատանքը ինչ որ տարվում է, չեն ուզում դրա մասը դառնալ, նման դեպքեր են տեղի ունենում։ Որոշակի կապեր եմ փորձել հաստատել ընտանիքի հետ, չեմ զրուցել, բայց ընտանիքին ծանոթ մարդկանց հետ հասկացել եմ, որ դեպքը հենց նույն այդ դեպքերն են, որոնք տեղի էին ունենում նաև տարիներ առաջ, աղջիկա առևանգում, ամուսնության նպատակով, ցավալին այն է, որ դպրոցի ճանապարհին, այսինքն երեխան այնքան անպաշտպան է եղել, որ դպրոց գնալու ճանապարհը իր համար արդեն վտանգ է սպառնացել ու իրեն առևանգել են։ Այստեղ խոսակցություններ կան նաև իր կամքին հակառակ է եղել, թե չի եղել, թե աղջիկա կամքով է եղել, դա իրականում երկրորդ պլան է մղվում, քանի որ աղջիկը անչափահաս է, 15 տարեկան աղջիկա պարագայում չպետք է նման հարցեր քննարկման դրվի, դեպքը հանցագործություն է միանշանակ ու պետք է անպայման պատժի ենթարկվի։ Նման խնդիրների պարագայում դպրոցը, համայնքը, տեղական ինքնակառավարման մարմինները առհասարակ ինչ կանխարգելման միջոցառումներ պետք է իրականացնեն եւ ինչն է իրենց լիազորությունների շրջանակում։ Այն որ ոչ մի միջոցառումներ չեն իրականանում, դա փաստ է նաև այս առևանգման դեպքի ոնց որ արդյունքում մոտեցումները պետք է մի փոքր այլ լինեն, թե դպրոցի կողմից, թե համայնքապետարանների կողմից, երեխան գոնե դպրոց գնալու ճանապարհին իր երկրում, իր գյուղում պետք է ապահով լինի ու պետք է ծնողը վստահ լինի, որ երեխան գնում է դպրոց ու վերադառնալու է դպրոցից։ Այս առումով պետք է աշխատանքներ տարվեն անվտանգության պահպանման հետ կապված ուշադրության, դպրոցի մանկավարժական անձնակազմը պետք է մշտապես երեխայի ծնողի հետ կապի մեջ լինի ու նաև հիմա գիտակցում եմ, որ երեխան արդեն կրթությունից դուրս է մնում, որովհետև այդ վախը կլինի դպրոց հաճախելու։ Մի քանի աղջկա հետ հասցրել եմ այս թեմայով զրուցել, ովքեր կապ չունեն դեպքից, ուղղակի տեղեկացել են, մեր կազմակերպության շահառուներից են ու միանշանակ վախի մթնոլորտը տիրում է արդեն համայնքում, որովհետև մարդիկ վստահ չեն այսօր առավոտյան դպրոց գնալուց հետո արդյոք տուն կվերադառնան ու ընտանիքներ կան, որ ծնողներն են արդեն ուղեկցում երեխային դեպի դպրոց, հենց նույն
համայնքում, որտեղ որ երեխային առևանգել են, գիտեմ, որ նաև այլ մի քանի աղջիկներ կան բարձր դասարաններում սովորող, հիմա արդեն կարելի հասկանալ, որ այդ աղջիկները եւս դպրոց գնալուց գոնե մտահոգություններ կունենան կամ ընտանիքները, արդյոք երեխան դպրոց կհասնի թե ոչ։ Մարդիկ ասում են, թե դա իրենց խնդիրներն են ու մենք չխառնվենք դրան։ Դրանք այն կարծրատիպերն են, որոնք հայ հասարակության շրջանում ու ինչու՞ չէ նաև պետական մարմիններում, դպրոցներում աշխատող մարդկանց, համայնքապետարաններում աշխատող մարդկանց մտածելակերպում կա, անկախ ազգությունից երկրում գործում են օրենքներ, որոնք պետք է կիրառվեն ու այդ նորմատիվ օրենքներին պետք է հետևենք բոլորս, այսինքն եթե եզդի աղջկային 15 տարեկանում փախցնում, դա նորմալ է, որովհետև ավանդույթ է, իսկ եթե հայ աղջկային փախցնում, դա նորմալ չէ, որովհետև նրանք չունեն այդպիսի ավանդույթ։ Նմանատիպ դեպքերը մեր համար ցույց են, որ աշխատանքները պետք է շարունակվեն, չպետք է ինչ-որ պահի դադարեցնենք դրանք, որովհետև մենք ինչ-որ պահի կարող է հասկանանք, որ դե մեր միջավայրում հասարակությունում նվազել են, չկան նման դեպքեր, բայց ամեն նոր դեպքի հետ նոր խնդիրներ են ծագում ու նոր աշխատանքներ պետք է տարվեն, որպեսզի հետագա նման դեպքերը կանխվեն։ Վաղ ամուսնությունների խնդիրը արձանագրվել է նաև միջազգային մակարդակում։ Եվրոպայի խորհրդի ազգային փոքրամասնությունների պաշտպանության շրջանակային կոնվենցիայի խորհրդատվական կոմիտեն Հայաստանի մասին իր վերջին զեկույցում նշել է, որ սեռով պայմանավորված բռնության որոշ ձևեր անհամաչափորեն ազդում են ազգային փոքրամասնությունների համայնքների վրա։ Ընդգծվել է, որ ազգային փոքրամասնությունների համայնքներում վաղ ամուսնությունները աղջիկների համար առաջացնում են ֆիզիկական և հոգեբանական տրավմա, ինչպես նաև լրջորեն սահմանափակում են նրանց կյանքի հնարավորությունները փաստացի ընդհատելով կրթությունը։ Նույն համատեքստում բարձրացվել է նաև աղջիկների առևանգման խնդիրը։ Նշվում է, որ դպրոց գնալիս առևանգվելու վախը եւ նման դեպքերի ռիսկը բացասաբար են ազդում հատկապես եզդի աղջիկների դպրոց հաճախելու վրա, նպաստելով դպրոցից դուրս մնալու դեպքերին։ Զեկույցում անդրադարձ է կատարվել պատկան մարմինների երբեմն չափազանց զգուշավոր մոտեցմանը, նշելով, որ վաղ ամուսնությունները կանխելու ուղղությամբ վճռական քայլերի բացակայությունը հաճախ հիմնավորվում է համայնքային ավանդույթները չխախտելու մտավախությամբ, մինչդեռ մշակութային առանձնահատկությունները չեն կարող արդարացում լինել երեխայի հիմնարար իրավունքների սահմանափակման համար։